դատի կտան Վեոլիա ջուր ընկերությանը խմելու ջրին արտեզյան ջուր խառնելու համար։ Գառնու ջրերին, այսպես ասած, սկսում են խառնել արտեզյան ջուրը։ Օրեր առաջ Բյուրեղավանում տասնյակ բնակիչներ աղիքային վարակի ախտանիշներով դիմեցին հիվանդանոց։ Հոսպիտալացվել էր 13 հոգի։ Հիմնական կասկածը խմելու ջուրն է։ Ջրի խնդիրն ամենուր է։ Արտեզյան ջուր են օգտագործում Արարատի մարզի Նիզամի գյուղի բնակիչները, սակայն այստեղ կան մարդիկ, որոնք արդեն համակերպվել են իրավիճակին։ Ճիշտ ասած, մեկը ես քաղաքի ջուրը չեմ ուզում։ Ես էլ արտեզյանին խմեմ։ Ջուրը հորի ջուր ա, մենք ջուրը գնում ենք ապարատներից։ Արդարադատության նախկին նախարար Արփինե Հովհաննիսյանը պարբերաբար բարձրաձայնում է ջրի խնդիրը, առաջարկելով համայնքներին դատական հայց ներկայացնել Վեոլիա ջրի դեմ։ Քաղաքացին կարող է դիմել դատարան ու ըստ էության վիճարկել այս ամբողջ գործընթացը։ Կառավարությունում նույնպես ընդունում են, որ ջրամատակարարման խնդիրներ կան, սակայն պատճառներից մեկը համարում են ջրի անխնա օգտագործումը։ Գալիս եմ, կանգնում, ասում եմ՝ ջուր չկա, չր, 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 չր։